Տանկիստի մասնագիտությունն ինչ խոսք զինվորական մասնագիտությունների ցանկում ամենագրավիչներից է։ Հավանաբար գաղտնիքը զրահապատ մեքենայի շքեղությունն է ու մարտավարական հնարավորությունները։ Տանկի անձնակազմում են հրամանատարը, նշանառու օպերատորն ու մեխանիկ վարորդը։ Նրանք բոլորն էլ տանկիստ են համարվում, բայց եւ այնպես յուրաքանչյուրն ունի հստակ պարտականություններ եւ կոչված է հստակ գործողություններ կատարելու։ Տանկի հրամանատարը մարտական խնդիր կատարելիս զորավարժանքների, շքերթների ժամանակ եւ տեխնիկական ապահովման ընթացքում ղեկավարում է անձնակազմի գործողությունները։ Սամվել Անդրեասովը կապիտանի զինվորական կոչումը ժամանակից շուտ է ստացել, անձամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանի կողմից։ Գլխավոր ռազմական տեսչության ստուգումների ընթացքում ցուցաբերած բարձր արդյունքների համար զորամասի հրամանատարության կողմից առաջադրվել եւ պարգեւատրվել է ծովակալ Իսակով մեդալով։ Հաջողություններն առաջիկայում չեն ուշանա, խոստանում է կապիտանը։ Իսկ դրա համար անհրաժեշտ է քրտնաջան աշխատանք, զոր ու գիշեր եղանակային ցանկացած պայմաններում։ Զինվորականի մասնագիտությունը ընտրել եմ այն պատճառով, քանի որ ծնվել եւ մեծացել եմ զինվորականի ընտանիքում։ Հայրս մասնակցել է Կարմաճառի ազատագրմանը, շփվել եմ զինվորական մասնագիտության հետ, զինվորականների հետ եւ հավանել եմ այդ մասնագիտությունը։ Կապիտան Սամվել Անդրեասովը T-72 տանկի հրամանատարն է։ Հետաքրքրվում ենք, ինչու է ընտրել տանկիստի մասնագիտություն։ Ինչու հենց տանկիստ մասնագիտություն, որովհետև փոքր ժամանակվանից աշխատել եմ մեքենայի սարքինության, մեքենայի սպասարկման, պատկերացում եմ կազմել ընդհանուր տեխնիկայի մասին։ Առաջին ծանոթությունը մարտական մեքենայի հետ դեռ կուրսանտական տարիներին է եղել։ Հիշում է, որ տանկի խցիկում անցկացրած առաջին ժոպեներին անբացատրելի հույզեր է ունեցել։ Իսկ հիմա քիչ թե շատ փորձառու տանկիստին մեքենայի արցակած հրնդյունը միմիայն ինքնավստահություն ու մարտական տրամադրություն է հաղորդում։ Առաջինը կենտրոնին։ Կապի մեջ եմ, առաջին։ Առաջինը կողքը մարտի։ Անցունեցի, առաջին։ Ես կենտրոնն եմ, մարտի, առաջ։ Թե զորավարժանանում, թե լսարանում երիտասարդ հրամանատարն աշխատում է իր զինվորներին հնարավորինս շատ գիտելիք հաղորդել։ Ասում է, որ ազատ ժամերին ինքն էլ անձամբ ինքնապատրաստմամբ է զբաղվում։ Կարդում է, ուսումնասիրում թարմնյութեր եւ փորձում ամեն անգամ լսարան մտնելիս նոր ու հետաքրքիր ինֆորմացիա հաղորդել իր անձնակազմին։ Տղաներին որպես ենթականներ չի վերաբերվում։ Նրանք իր մարտական ընկերներն են։ Վստահ է, նույնիսկ մարտի դաշտում հաղթանակը նվաճվում է միմիայն թիմի, միմյանց հանդեպ վստահության ու նվիրումի շնորհիվ։ Հաճախակի անց է կասվում զինվորների հետ անմիջական զրույցներ, որպեսզի զինծառայողը վստահի եւ փողվստահության պատճառով կարողանան մեկը մյուսին օգնել եւ մեկը մյուսի հետ հասնեն հաջողությունների։ Մարտական մեքենան անկախ տեսակից պահանջում է մշտական ուշադրություն ու խնամք, հատկապես մարտական ելքից առաջ։ Հրամանատարը պարտավոր է ստուգել եւ համոզվել, որ մեքենան սարքին է եւ կարող է կատարել առաջադրանքը։ Ինչ խոսք, սա մեծ պատասխանատվություն է, բայց երբ տանկի ողջ անձնակազմն է սրտացավորեն մոտենում իր պարտականությունների կատարմանը, ամեն բան հեշտ ու լավ է ստացվում։ Հիմնական ուշադրությունը տանկիստը պետք է դարձնի իր մասնագիտության մեջ, որպեսզի ռազմական տեխնիկան միշտ լինի սարքին եւ մարտունակ վիճակում, քանի որ մարտական գործողությունների ժամանակ կատարում է կարևորագույն խնդիր։ Ինչպես ցանկացած մասնագիտություն, տանկիստի մասնագիտությունը եւս բարդություններ է պարունակում, եւ ինչպես իրենք տանկիստերն են սիրում կատակել, սևագործ աշխատանք է։ Հաջողության հասնելու համար պետք է շատ սիրես մասնագիտությունը, որպեսզի տասնյակ տոննաներ կշռող հրեսայլը ենթարկվի քեզ։ Իդեպ սիրո մասին, հետաքրքրվում ենք, դեռ ընտրյալ չունի, իսկ Սամվելը կատակում է. Իմ սերը մասնագիտությանս հանդեպ այնքան մեծ է, որ ապագա ընտրյալս նախ պետք է սիրի ու հարգի մասնագիտական ընտրությունս։ Նաիրա Համբարձումյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։